meciurile așa la campionat. Doamna Paza, tot ce ne recomandă, că să învățăm în atletismul de carți, cum e asta ca nekecan, părintele. Aio. A ichi ești norit dahajovet, pana Paza. Ikane onis kosu. Ոչ այս ուղիղ եք արդիս։ Հանգարապետյան, ով ենք վարճապետի, հանրապետականի վարճապետի տեկնարդ, ով եք ասենք։ Իկա դիրենք շահարունակել պաշտնավարումը, պարոն Կարապետյան։ Պարոն Պաբլոյան, կասեք կոչը, որ երեք դիմեցիք, համատեղ կոչ տարածել, իր ազդեցություն ունեցավ։ Կանգնում ենք, Բրեյֆինգ կազմակերպել ենք։